Ես Սիրանուշ Նազարյանն եմ, դասավանդում եմ Երևանի TIF 119 ավագ դպրոցում, պատմություն առարկան։ Մոտենում է հերթական ապրիլի 24-ը, այս օրը մենք ոգեկոչում ենք և մեր աղոթքներն ենք ուղում արդեն սրբադասված մեր միլիոնավոր նահատակների հիշատակին։ 1914 թվականին սկսված առաջին համաշխարհային պատերազմը լավ հնարավորություն էր Թուրքիայում իշխանության եկած երիտթուրքերի համար, ովքեր ծրագրեցին, նախաձեռնեցին և իրականացրեցին իրենց վաղեմի երազանքը, հայերի ցեղասպանությունը։ 1915 թվականի փետրվար ամսին Միրդատ Շուքրի գլխավորությամբ ստեղծվեց հանձնաժողով, որը պետք է իրականացներ հայերի տեղահանությունը։ Ասեմ, որ այն սկսվեց մարտ ամսին և ավարտվեց հոկտեմբերին։ Ցեղասպանությունը իրականացվեց մի քանի փուլերով։ Դրանցից առաջինը հայ զենքին տիրապետող մարդկանց զինաթափումը և ոչնչացումներ զինվորականների, որը իրականացվեց նույն փետրվարի 15-ի որոշմամբ։ Հաջորդ քայլը հայ բնակչության զինաթափումն էր, որը իրականացվեց սարսափելի դաժանությամբ և մարդկանց ոչնչացմամբ էր ուղեկցվում։ Եվ մյուս քայլը հայ մտավորականներին չեզոքացներն էր, որոնք կարող էին ղեկավարել պայքարը, ինքնապաշտպանական մարտերը։ 1915 թվականի ապրիլի 23-ի 24-ի լույս գիշերը ձերբակալվեցին Կոստանդնուպոլիսում 600 հայեր մտավորականներ, բժիշկներ, փաստաբաններ, մարդիկ, որոնք այս պայքարը կարող էին ղեկավարել։ Եվ այն ամենը, ինչ հետո նրանք կարողացան իրականացնել, ավելի հեշտ էր, որովհետև չկար կազմակերպող ուժ։ Մենք այս թեման, Եղեռնի թեման, հանրակրթական և ավագ դպրոցներում ուսումնասիրում ենք, հիմնական դպրոցում 8-րդ դասարանում և ավագ դպրոցում 11-րդ դասարանում։ Տարիներ շարունակ դասավանդում եմ այս թեման և իհարկե 8-րդ և 11-րդ դասարանի երեխաների այս թեման անցնելիս վերլուծությունները խիստ տարբեր են։ Հարցադրումները շատ ավելի խորն են 11-րդ դասարանում և հարցերը, որ նրանք հիմնականում բարձրացնում են, դա ավելի շատ 11-րդ դասարանի մասին հիմա կխոսեմ, քանի որ ավագ դպրոցում եմ այս պահին դասավանդում, ավելի շատ առնչվում են նրան, ինչու չեն զինել բնակչությանը, քանի որ մեր մեծահարուստները բավականին մեծ ֆինանսական միջոցների էին տիրապետում և կարող էին դա իրականացնել, ինչու չկարողացան կազմակերպել ավելի ինքնապաշտպանական մարտերը, որտեղ էին մեծ տերությունները, երբ քրիստոնյա ժողովուրդը իր պատմական հայրենիքում ոչնչացվում էր այդպիսի դաժանությամբ, բայց մի բան պետք է նշեմ, որ այս տարի մեր պատերազմի արդյունքում, երբ ես նախորդ տարիներին այս թեման դասավանդում էի, երեխաները շատ ավելի լսում էին ինձ և լուր ուրեմն հետևում էին իմ մտքերի ընթացքին։ Եվ հիմա, երբ որ մենք մարտ ամսվա վերջում այս դասը անցկացրեցինք, երեխաները իրար հերթ չտալով իրենք էին խոսում այդ ամենի մասին, և ես առաջին անգամ տեսա, որ նրանք քաղաքագիտական լուրջ վերլուծություններ էին անում, իրենք էին պատասխանում այն հարցերին, որոնք իրենք էին միշտ տալիս, և հատկապես մեծ տերությունների վարած քաղաքականությունը այս օրերին, և մեր ժողովրդի չզինված լինելը, այն բոլոր հարցադրումները, որոնք նախկինում անում էին, հիմա շատ ցավով դա նշում էին, և ես կարող եմ ասել, որ այս իրավիճակում մեր երեխաները ուղղակի հասունացան և ավելի խելացի դարձան և երևի ավելի իրատես դարձան, միգուցե մեր պատկերացումները, մեր երիտասարդների, որոնք ապագան են այս երկրի, միգուցե օգնեն, որ այս դժվարությունները, որոնք մենք ունենք, ավելի արագ հաղթահարենք։ Ինչ ես կուզեի խոսել նաև երեխաների որ տարիքից կարելի խոսել և ինչպես կարելի է նրանց ներկայացնել այս բարդ թեման, քանի որ նույնիսկ դպրոցական երեխաների հետ այս թեմայով ավելի բարձր տարիքի երեխաների հետ ավելի դժվար ես խոսում այս մասին։ Ես կխոսեմ իմ օրինակով, համոզված չեմ, որ ես ճիշտ եմ, խնդրում եմ ինձ չդատել, բայց ես իմ թոռնիկներին, որոնցից մեկը 6 տարեկան է, մյուսը 7 տարեկան, առիթ եմ ունեցել նրանց հետ խոսելու այս թեմայով, և այս տարի իհարկե ավելի շատ
երևի ավելի մեծ են, ավելի շատ ինֆորմացիա կարող եմ նրանց փոխանցել, որքան էլ որ մենք երեխաներին փորձենք զերծ պահել այս ամենից, նրանք ամեն դեպքում մեզ հետ են ապրում նույն տարածքում եւ նրանք առնչվում են այս ամենի հետ։ Ես իմ տղաթոռնիկին Դավիթին առիթ եմ ունեցել իր հետ խոսելու այս մասին եւ ես ուղղակի բացատրեցի, որ լինում են, չէ՞, որ մարդիկ իրար հետ վիճում են։ Բնականաբար, եթե մարդիկ վիճում են, խմբերը վիճում են, ժողովուրդներն էլ են իրար հետ վիճում, բայց այդ վեճերը շատ հաճախ վեճերի արդյունքում լինում են մահեր եւ նույնիսկ եթե պատերազմ է, լինում են բազմաթիվ զոհեր։ Ընդունենք, որ դու ունես որևէ բան, որը քոնն է եւ շատ թանկ է քեզ համար եւ քեզանից դա վերցրել են եւ դու ուզում ես, մարտնչում ես, պայքարում ես, մտածում ես ճանապարհներ, ոնց վերադարձնես քոնը։ Այ հայերը Թուրքիայում նաեւ մեր ղեկավարների, մեր երկիրը, մեր ժողովրդի ղեկավարների, ղեկավարողների սխալ քաղաքականության, սխալ պահվածքի արդյունքում իրենց երկրի տերը այլևս չէին, բայց այնտեղ նրանք շարունակում էին ապրել։ Իսկ թուրքերը ամեն ինչ անում էին նրա համար, որ նրանց այնտեղից դուրս անեին եւ դառնային այդ ամբողջ տարածքի տերը։ Եվ իհարկե դրա արդյունքում, քանի որ երկրի այդ հողի իսկական տերերը չէին ուզում հեռանալ, տեսնելով որ չեն ուզում հեռանալ, որոշեցին նրանց ոչնչացնել։ Եվ դրա արդյունքը եղավ այն, որ միլիոնավոր մարդիկ, այդ թվում քեզ նման երեխաներ, ինձ նման տատիկներ, մայրուի նման մամաներ, ուրեմն զոհ դարձան, մահացան։ Ես մի բան էլ պետք է նշեմ, որ եթե առաջ մենք մահվան մասին չենք կարող այդպես բացահայտ այդ տարիքի երեխաների հետ խոսել, ապա այսօրվա, այսօր Հայաստանում ապրող քիչ թե շատ գիտակից երեխան շատ արագ հասկացավ ինչ է մահը, ինչ է զոհը, ինչ է պատերազմը, եւ ինչքան էլ որ մենք նրանց փորձում ենք մյուս սենյակ ուղարկել հեռուստատեսային որևէ հաղորդում կամ նորությունները կամ ինչ-որ կադրեր դիտելիս, ապա նրանք ուրեմն առնչվում էին դրան եւ լսում էին այդ ամենի մասին, եւ ցավոք սրտի այս ողբերգական իրադարձությունների արդյունքում իմ թորնիկներն էլ հասկացան ինչ է մահը, ինչ է զինվորի սպանվելը, ինչ է երեխաների սպանվելը, ինչ է ուրեմն խաղաբնակչության վրա ռումբերն ետերը։ Ես հուսով եմ, որ առաջադեմ մարդկությունը կկատարի իր քայլը եւ կմիանա այն երկրների շարքին, որոնք կընդունեն, կառերեսվեն այս իրականությանը եւ անպայման բացի բարոյական փոխհատուցումից նաև մենք ունենանք այն սպասելի փոխհատուցումները, որոնք լինում են նման ոճորագործությունների արդյունքում, եթե դա գնահատական է ստանում աշխարհի մեծ տերությունների կողմից, գոնե այդ տերությունները ժամանակ իրանց խալները կփորձեն շտկել։ Այլապես, եթե մոռանում ես պատերազմի մասին, բռնկվում է նոր պատերազմ, եթե գնահատական չես տալիս ցեղասպանությանը, ապա անպայման այդ ողբերգություններ, այդ ողբերգությունը, ինչը պատուհասեց մեզ, կարող է կրկնվել այլ ժողովուրդների հետ, որը բոլորովին քաղաքակիրթ աշխարհին արժեքներից չի բխում։ Ես դասարանում իմ խոսքում միշտ երեխաներին հիշեցնում եմ Խրիմյան հայրիկի խոսքը, որն ասում էր Բեռլինի կոնգրեսից հետո. յուրաքանչյուր հայ հյուր գնալուց նվեր պետք չի տանի որևէ մեկին, թող զենք տանի, պետք է զինվել։ Եվ մենք այս պատերազմի օրերին մեկ անգամ ևս համոզվեցինք, որ մեր պաշտպանությունը առաջին հերթին մեր ձեռքում է, եւ մեզ լուրջ հետեւությունները պետք անել այս արցախյան պատերազմի արդյունքներից ելնելով։ Ես որպես տատիկ, որպես մայր, որպես ուսուցիչ, որպես կին, որը ապրում է այս երկրում, երբեք չեմ ուզի, որ կրկնվի այն արհավիրքը, ինչը որ կրկնվեց, եւ ուզում եմ նշել, որ միայն մեր դպրոցում եղել են 14 զոհեր, մեր աշակերտները, եւ դա երբեք, երբեք չսպիացող վերք է։ Պատերազմի օրերին մենք համոզվեցինք, որ ամենակարևորը խաղաղությունն է։ Ուզում եմ հիշեցնել Գարեգին Նժդեհի խոսքերը. «Հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է»։